Ներքին զբոսաշրջությունը 2023-ի առաջին 9 ամսում գերազանցել է 2022-ի ամբողջ տարվա ցուցանիշը։ Հունվար-սեպտեմբերին Հայաստանի քաղաքացիների մեծ մասը նախընտրել է հանգիստ անցկացնել երկրի ներսում։ Հյուրանոցներում հանգստյան տներում հաշվառված անձանց թիվը կազմել է 1.952.835, ինչը 2022-ի նույն ժամանակահատվածի համեմատ ավելի է 17.2%-ով, իսկ ամբողջ տարվա ցուցանիշից ավելի է 1.2%-ով։ Այս ցուցանիշը գալիս է նորից հաստատելու այն փաստը, որ արտագնա տուրիզմի զարգացման, ներքին տուրիզմը չի տուժում մեզ մոտ։ Եվ այն շատ ժամանակ մոլորված կարծիքը, որ մեզ մոտ ամեն ինչ թանկ է և դրա համար մարդիկ մեր հարգարժան համակարգացիները նախընտրում են իրենց հանգիստը անցկացնել արտերկրում, դա նույնպես իրականությանը այնքան էլ չի համապատասխանում։ Այս միտումը դեռ COVID-ի ժամանակվա փակ սահմանների պայմաններից է նկատվում, արձանագրում են զբոսաշրջային ընկերությունները։ Քաղաքացիները սկսել են ավելի շատ ճանաչել և ճանապարհորդել մեր երկրում։ Տեղացիների մասով ունենք դրական տեղաշարժ, քանի որ մոտավորապես 75% աճ է գրանցվել այս տարի արդեն իսկ, և տարեստարի այդ ցուցանիշը ավելանում է։ Մասնակցությունը խմբային ուղղություններում հատկապես բավականին մեծ զարգացում է ապրում երկրում։ Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահի խոսքով, որքան էլ արտերկրում հանգստի մատչելի տարբերակներ լինեն, Հայաստանում հանգստանալ ցանկացողները գիտեն, թե ինչի համար են վճարում և ինչ են ստանում։ Մեզ մոտ ներքին տուրիզմի զարգացման խնդիրներից մեկը նաև տեղեկատվական մակարդակի ցածր լինելն էր։ Մարդիկ չգիտեին, որ Հայաստանում կա շատ լավ հնարավորություններ հանգիստը կազմակերպելու, ճանապարհորդելու, հա ներքին տուրիզմով զբաղվելու։ Կամաց-կամաց նաև այդ տեղեկատվական բացն է լրացվում։ Սոցպաթետն էլ իր հերթին է օգնել ներքին տուրիզմին, ընդգծում է Ապրեսյանը։ Եթե նախորդ ամիսներին քաղաքացիների հիմնական ուղությունները Տաթև, Դիլիջան, Ջերմուկ էին լինում, վերջին երրամսյակում որոշակիորեն ակտիվանում է Ծաղկաձորի ուղությունը, արձանագրում է ընկերության վաճառքի բաժնի ղեկավարը։ Մինչև հոկտեմբեր մեզ մոտ բավականին ակտիվ է, իսկ նոյեմբերից սկսած արդեն ավելի պասիվանում է, բնականաբար եղանակով և այլ հանգամանքներով պայմանավորված։ Նոյեմբեր-դեկտեմբերին շատ մեծ ցուցանիշներ չունենք, իհարկե էլի աճ ունենք նախորդ տարվա համեմատ 19 թվականի համեմատ։ Մասնագետների գնահատմամբ աճի տեմպերը կպահպանվեն, հաշվի առնելով, որ մեծ թվով քաղաքացիներ ամանորը նշում են Հայաստանի տարբեր հանգստյան գոտիներում։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։